Ֆրանսիայի Հանրապետության մեծարգո պարոն նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգո պարոն վարչապետ, տիկնայք եւ պարոնայք։ Այժմ մեկնարկում է Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնի Հայաստանի Հանրապետություն պետական այցի առթիվ կազմակերպված պետական պարգևների շնորհման արարողությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Հայաստանի Հանրապետության եւ Ֆրանսիայի Հանրապետության միջև ավանդական բարեկամական հարաբերությունների ամրապնդման եւ զարգացման, երկու երկրների միջև համագործակցության ընդլայնման եւ խորացման գործում ներդրած անձնական նշանակալի ավանդի համար Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնը պարգևատրվում է փառքի շքանշանով։ Տիկնայք եւ պարոնայք, Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնը որոշել է Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին պարգևատրել Պատվո լեգիոնի մեծ խաչ շքանշանով։ Այս պարգևը 1802 թվականին Նապոլեոն Բոնապարտի կողմից սահմանված Պատվո լեգիոնի բարձրագույն շքանշանն է։ Ֆրանսիայի Հանրապետության մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Ֆրանսիայի նախագահի պետական այցի պատվիրակության հարգելի անդամներ, Հայաստանի Հանրապետության պետական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, այսօր մեզ համար շատ կարևոր եւ մեծ իրադարձություն է տեղի ունենում եւ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ մեր երկրի ավանդական եւ հավատարիմ բարեկամ երկրի նախագահը, այդ թվում անձնական բարեկամ եւ ընկեր է ինձ համար, եւ այսօրվա իրադարձությունը կրկնակի նշանակություն ունի։ Ես բազմաթիվ առիթներ եմ ունեցել ասելու, թե նախագահ Մակրոնը ինչպիսի մեծ ներդրում ունի Ֆրանսիա-Հայաստան հարաբերությունների ներկա մակարդակի համար, որը մենք կարձանագրենք Հայաստան-Ֆրանսիա ռազմավարական գործընկերության փաստաթղթի ընդունմամբ, որպես նախագահ Մակրոնի պետական այցի կարևոր արդյունք։ Բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այն հանգրվանը, որում մենք այսօր գտնվում ենք, եւ որը այսօր ունի Հայաստանի Հանրապետության ժողովրդի աջակցությունը, եւ որը ակնհայտ ճիշտ եւ զարգացման ճանապարհ է Հայաստանի Հանրապետության համար, երբ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո հաղթահարել է գոյատևման օրակարգը եւ մուտք է գործել զարգացման օրակարգի տրամաբանություն եւ մենք այսօր իրական Հայաստանի գաղափարախոսության վրա հիմնված նոր տրամաբանությամբ, նոր գաղափարախոսությամբ, նոր ճարտարապետությամբ, նոր երկիր ենք կառուցում, հիմնվելով մեր լավագույն ավանդույթների եւ արժեքների վրա, ինչը ի դեպ կարծում եմ այսօր ակնհայտ եւ տեսանելի դարձավ եվրոպական քաղաքական համայնքի բացման արարողության ժամանակ, որտեղ մեր պատմությունը, մեր արժեքային համակարգը ընդգծված էր եւ գտնվում էր ամեն ինչի առանցքում, բայց ես ուզում եմ
որ մենք բոլորս առերեսվենք մի իրավիճակի հետ, որ այսօրվա մեր հանգրվանում նախագահ Մակրոնի դերը շրջադարձային է։ Այսօրվա մեր իրականության եւ տարածաշրջանային ռազմավարության ճարտարապետությունը ըստ էության ձևավորվել է 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քառակողմ հանդիպման ժամանակ։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր ներկա չեն եղել այդ հանդիպման սենյակում, ամենայն հարգանքով ես ներողություն եմ խնդրում, բայց չեն կարող ասել, որ ամբողջությամբ իրապես եւ խորապես ճանաչում են նախագահ Մակրոնին։ Որովհետև այն, ինչ ես այդ օրը տեսել եմ, այդպիսի համոզմունք, այդպիսի նվիրվածություն, այդպիսի սկզբունքայնություն, այդպիսի հետևողականություն, այդպիսի համոզվածություն, այդպիսի աներերություն, այդպիսի վճռականություն, այդպիսի որոշում, որ պատմությունը պետք է կերտվի, ես չեմ կարդացել ոչ մի գրքում։ Եթե ինձ պատմեին որևէ մեկը այդ օրվա իրադարձությունները, ես չէի կարող հավատալ դրան։ Ես երեկ էլ նախագահ Մակրոնին առիթ ունեցել եմ ասելու, որ ես մինչև հիմա, երբ որ հետահայաց հիշում եմ այդ ամեն ինչը, ես դժվարությամբ եմ հավատում այն ամենին, ինչ տեսել եմ սեփական աչքերով, ինչ լսել եմ անձամբ, եւ այսօր դահլիճում կան մարդիկ, ովքեր նույնպես ներկա են եղել, եւ նրանք կվկայեն այդ ամեն ինչի մասին։ Եվ սա մի սյուն էր, որի վրա կառուցված է մեր այսօրվա իրականությունը, այսօրվա խաղաղությունը եւ այսօրվա հեռանկարը, որը մենք ամեն օրվա հետ ավելի ու ավելի ենք սիրում։ Եվ ակնհայտ է, որ նախագահ Մակրոնի դեմքով մենք գործ ունենք Ֆրանսիայի Հանրապետության պետական գործչի հետ։ Բայց այդ հանդիպումը եւ այդ օրվա իրադարձությունները ինձ համար միանշանակ եւ աներկբա են դարձնում, որ Էմանուել Մակրոնը նաեւ Հայաստանի Հանրապետության պետական գործիչ է։ Եվ այսօր ամենևին էլ այն շքանշանը, որը շնորհվեց նախագահ Մակրոնին, այդ որոշման մեջ եթե կա քաղաքավարություն, դա ընդամենը այդ որոշման մի փոքր տոկոսն է արտահայտում այդ որոշման էությունը։ Իրականում Հայաստանի Հանրապետությունը այդ բարձրագույն պարգևով իր գնահատանքն է արտահայտում այն շրջադարձային ծառայության համար, որ նախագահ Մակրոնը մատուցել է Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի պետականությանը, անվտանգությանը, ինքնիշխանությանը եւ անկախությանը։ Դրանից առաջ 2022 թվականի հոկտեմբերի 6-ից առաջ 2022 թվականի հոկտեմբերի 6-ից հետո, երբ որ թվում էր, թե Հայաստանի Հանրապետությունը այլևս չունի ոչ մի հույս եւ հենարան եւ չկա մի ուժ եւ անհատ, որը կարող է մեր ձեռքը բռնել, մենք ամենադժվար պահին զգացինք եւ շոշափեցինք նախագահ Մակրոնի ձեռքը եւ նա ամուր բռնեց մեր ձեռքից, մենք նրա ձեռքերից ամուր բռնեցինք եւ այսօր մեր բազմաթիվ հաջողություններ, սկսած բանակաշինությունից, շարունակած մեր արտաքին հարաբերություններով, մեր ժողովրդավարական ձեռքբերումներով, տնտեսական հաջողություններով, որոնց մի մասը ի դեպ նաեւ կարձանագրվեն նախագահ Մակրոնի պետական այցի արդյունքներով, նրա անձնական ներդրման արտահայտությունն է։ Հենց հատկապես նրա անձնական ներդրման արտահայտությունը
եւ 8 տարի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնելով, ես չեմ հիշում մի դեպք, երբ Հայաստանի Հանրապետության պետական շահերին առնչվող որևէ մտահոգություն հարց կիսած լինեմ նախագահ Մակրոնի հետ եւ հնարավորինս ամենաարագ եւ առարկայական եւ կոնկրետ ձևով ստացած չլնեմ նրա արձագանքը, նրա պատասխանը, որը արտահայտվել է կոնկրետ, շոշափելի, ստուգելի, տեսանելի որոշումներով եւ քայլերով։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, ես առաջարկում եմ, որ մենք բաժակ բարձրացնենք Ֆրանսիայի Հանրապետության նախագահ, Ֆրանսիայի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության պետական գործիչ, Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի մեծ բարեկամ, եղբայր եւ հարազատ Էմանուել Մակրոնի համար։ Պարոն նախագահ, ձեր կենաց։ Monsieur le Président de la République d'Arménie, Monsieur le Premier ministre, Monsieur le Président de l'Assemblée nationale, Mesdames, Messieurs les ministres, Mesdames, Messieurs les parlementaires, Mesdames, Messieurs les ambassadeurs, Mesdames, Messieurs en vos grades et qualités, chers amis, merci. D'abord, merci pour vos mots à l'instant, Monsieur le Premier ministre Charles Nicolle. Ils me vont droit au cœur et puisque vous avez convoqué ces souvenirs, en effet, d'un automne 2022, je n'ai rien oublié de cette nuit. À peine 2 ans s'étaient écoulés depuis le début de la guerre. La situation était très instable et vous avez fait preuve de beaucoup de courage parce que vous décidiez pour votre pays. Mais je voudrais vous dire une chose simple. D'abord, la France, dans ces moments-là, je le considère, a fait son devoir. Alors c'est vrai, beaucoup, en Europe ou ailleurs, nous regardaient comme des bêtes étranges à soutenir de manière aussi inconditionnelle l'Arménie. D'ailleurs, je vous rassure, après la réunion à laquelle le Premier ministre a fait référence, j'ai été à peu près interdit de toutes les réunions suivantes tant que le conflit n'était pas réglé par le président Aliyev. Maintenant, les choses sont rentrées dans l'ordre et elles se sont apaisées, heureusement. Mais si nous étions là, à vos côtés, pour dire cela, c'est parce que c'était juste. C'est parce que c'était juste. Et qu'à travers l'histoire, le combat que votre pays, votre peuple a toujours mené, fut un combat juste. Face au génocide, face aux invasions, et dans ces heures-là, face à la menace de votre intégrité territoriale et à votre souveraineté. Et l'idée que nous nous faisons d'une paix possible, y compris pour nous-mêmes, est d'être aux côtés de ces combats justes où l'ordre international est défendu. Quand bien même ce n'est pas notre intérêt à ce moment-là, quand bien même les calculs d'apothicaires consisteraient à aller regarder ailleurs, et quand bien même beaucoup calculaient plutôt les mètres cubes de gaz ou les intérêts face à d'autres puissances militaires aux contrats plus juteux. Et c'est l'honneur de la France d'être aux côtés de pays qui ne lui ont jamais manqué, d'un peuple qui ne lui a jamais manqué, et d'être aux côtés d'un combat juste. Notre histoire vient de loin, et il y a dans cette salle des femmes et des hommes dont l'histoire familiale est engagée dans la relation entre nos deux pays, qui ont émigré il y a parfois plusieurs générations, d'autres dans le cours de leur vie, et d'autres qui ont découvert l'Arménie et se sont mis à l'aimer de leur vivant, même s'ils n'avaient pas forcément de racines
Parce qu'il y a quelque chose dans la relation entre nos deux pays, nos deux peuples, nos deux civilisations, qui dit cela. Pourquoi les intellectuels français ont-ils aimé l'Arménie? Beaucoup n'en avaient jamais foulé le sol. Parce qu'il leur était insupportable que ce pays soit ballotté d'un empire à l'autre. Pourquoi la marine française est venue ici, pas simplement voir, dénoncer, mais sauver? Parce qu'elle considérait que c'était le combat légitime qui lui était donné par la nation française. Pourquoi avons-nous accueilli dans ces années-là? Et pourquoi tant et tant de ceux qui étaient arrivés se sont battus pour la France? Et nous avons eu l'immense honneur, et vous étiez à nos côtés, de donner sa juste place au Panthéon à Missak Manouchian et à Méliné, qui en quelque sorte incarnent ce que les Arméniennes et les Arméniens ont donné à la France. C'est toujours la même histoire. Quand le combat est juste, nous sommes là l'un pour l'autre. Quand il s'agit de nous, de l'universel, de ce que nous portons, nous sommes là l'un pour l'autre. Et nous nous reconnaissons. Je prends avec beaucoup d'honneur les insignes remises aujourd'hui, et je veux simplement vous dire qu'elles sont un jalon dans cette histoire qui nous oblige. Parce que c'était vous, parce que c'était nous. Le lien entre l'Arménie et la France, c'est cela. Et c'est pourquoi le choix que vous avez fait de l'indépendance pleine et entière, de la paix, de la stabilité dans cette région, basculée en tous sens, le choix de l'Europe et le choix de la prospérité, comme je l'évoquais tout à l'heure dans un autre cadre, sont ceux que nous soutenons. Parce que nous les croyons une fois encore justes, parce que nous les croyons bons pour votre pays, parce que nous les croyons à la hauteur du moment, de la cohérence géopolitique et stratégique qu'il faut pour l'Arménie et pour l'Europe, et parce que nous voulons être de cette aventure. Le partenariat stratégique que nous signerons demain viendra consacrer les efforts de défense inédits que nous avons faits ces dernières années à vos côtés, car jamais la relation ne fut à ce niveau. Viendra ouvrir de nouvelles pages économiques entre nos deux pays, viendra consolider la relation éducative, linguistique et culturelle, et beaucoup derrière qui sont là aussi auront à l'écrire. Mais laissez-moi vous dire, Monsieur le Premier ministre, Monsieur le Président, combien, au fond, chez nous, ce que vous appelez l'Arménie réelle est inséparable de l'Arménie rêvée, parce que beaucoup la rêvent chaque jour. Au fond, vous avez décidé d'une Arménie en Europe, en paix, en prospérité. Et c'est cette Arménie-là, avec toutes ses harmoniques, celle qui charrie notre histoire commune, que nous aimons et que nous embrassons tout entière. Car de l'autre côté de l'Europe, dans sa péninsule vers l'océan, n'oubliez jamais qu'il y a des femmes et des hommes qui aiment votre pays et qui aiment votre peuple, et qui le regardent toujours comme une jeune sœur qui nous a tant apporté et pour laquelle nous serons toujours là. L'un l'autre, nous nous tenons la main. Ce sont deux mains européennes et c'est ce destin que vous avez décidé d'embrasser. Alors c'est à moi de vous remercier ce soir pour le courage que vous avez eu durant toutes ces dernières années de porter votre pays dans cette région comme un pays de paix, de responsabilité. Et il faut beaucoup de courage et d'audace pour vouloir la paix lorsqu'on est attaqué. Et d'un pays qui a choisi l'Europe. C'est maintenant à l'Europe de se montrer à la hauteur. Laissez-moi à mon tour porter un toast pour votre pays, pour nos liens d'amitié séculaires, et pour vous, Monsieur le Président, Monsieur le Premier ministre, et pour l'amitié qui nous lie.